malika. Jem mis nesasi masalika. Iz li fatsi chuma na sanalik. Volam ve chkaran lika lika. Uzumem linez tu Batman. Kam Superman, kam Spiderman. Sek me bora ta ses I love you. Iç pes iskal kam papu haralika. Vandama bo, watasi o ayatai ayete sinema. Aysinkan. Papa tonsa, kapri. Ha, bats inchi petka chapri. Ugaki gerhaknatsutyun a motu. Գերհոգնածության դեմ մեծ շատ լավ միջոց կա, իսկ ես գախնիկ բաց եմ։ Քնելը։ Հավատա պապաս հիմա կիրառում է դա։ Այսինքն քնած, հա՞։ Հավաքի քնի, բայց ի՞նչ կանի։ Խիղճը հանգիստ, որը կուշտ։ Հիշում ես, որ քեզ 3 միլիոն փող էր պետք։ Սկսվավ, ես մենակ մեռնելու սուրը չգիտեմ։ Այստեղ մարդ կար, որ ինձ ասում էր, որ չեմ հիշացնելու, երեսով չեմ տալու։ Ես երեսով չեմ տալիս։ Հիշեցնում եմ, որովհետև դրա հետ կապված կարևոր բան ունեմ քեզ ասելու։ Մենակ չասես, հերը դիմացելա, հիմա նեղնա փողերը հետ է ուզում։ Այդ փողերը չկան, ծախսվելա, ընկեր ջան։ Չորս շառնակեմ միտքս։ Ուզում ես շառնակի, ուզում ես չէ, այդ փողերը չկան։ Պարզվում է, Միսակը պապային չի փոխանցել քո խնդրանքը։ Լուրջ ես ասում։ Այդ Միսակը քանի գլխանիա, որ ինձ խափում է։ Այսինքն հենց ինձ հենց մի կողմ Լալայանին։ Նենց է, որ մենակ քեզ է խափել։ Լալայանին ուղակի չի ասել։ Բայց ես համաձայն եմ, որ իրան պետքա պատժել։ Բայց ես դες բան չասեցի։ Ա դե հեսա կասես։ Դրա պետքա պատժել։ Ուշադ վար ձևո։ Ուղի մանա ինչա նշանակում լավ տղեկին խափել։ Դե չէ, ինչ սուպերմարկետ կետեյեմը մտել այն կյանք, ես այլևս խանութ չեմ գնում, հերթեր չեմ կանգնում, ծանր իրերով փողոցները չեմ չափում։ Իսկ ես գլխացավը երեք վարեց ինչ մտել այն կյանք, ալա ես տեղը չեմ գտնում։ Հիմա որ մի քիչ ցածր խոսես, ես ավելի թեթև կտանեմ։ Ուզում ես Կիրակոսյանին ասեմ տուն գնաս։ Դրան ոչ մի բան չասես, հա՞։ Իմանա ավելի երկար կպահի։ Դե որ տենց է, ասեմ ավելի երկար պահի, կարող այդ ժամանակ շուտ տուն թողնի։ Մի անգամի Սատուրյանին ասա։ Սատուրյանին։ Հա։ Տենց էլ կանոն։ Հապե ուզում եմ քեզ մի բան հարցնել, բայց ուզում եմ անկեղծ պատասխանես։ Հետ ոնց եղավ, որ սկսեցիր ինձ լավություններ անել։ 3 միլիոնը, Վիվիանի պատմությունը, Սիմոնյանը, հա՞։
Քեսը դեմ։ Թեկուզ նրա համար, որ դու ինձ ասում ես Սարամուս։ Ինչ? Լուրջ ես ասում։ Բատես բանկը շուտ ասա։ Հիմա նա քեզ ամեն օր Արամուս կասեի։ Ես քեզ ավելին ասեմ, ուզում ես բաղմանից քեզ գազար ասեմ։ Ես նկատի ունեմ, որ դու միակ մարդ ես, ում հետ ինձ հետաքրքիր է։ Թե չէ մնացած ինձ տեսնելիս ինչ հրաշալի երեխա է։ Արամ ջան, ես կուզես, այն կուզես, ինչ ես քեզ ձեռագիր ունես։ Վայ, Արամ ջան, մենք օրը շատ ենք հարգում։ Հոգնել եմ այդ ամեն ինչից։ Իսկ դու ինձանից չես վախենում։ Իրանց նման չես վերաբերվում։ Հավա ճիշտ է։ Բանդամապում ոչ մեկից չի վախենում։ Ուզում ես հենց հիմա մտ վերկենամ քիտու բերան խաշմելուկիդ մտ ցուկի իջնեմ։ Լավ, չմոռանանք ինչի համար ենք հավաքվել։ Այս բաժակով էլ խմենք Ծատուրյանների տոհմի ամենաանաճող լուսաօքի Միսակի կենացը։ Ող իր հիշատակը միշտ վառ չմնա մեր սրտերում։ Էհ։ Հիմա մտածենք, թե Միսակի հարցերը ոնց ենք լուծում։ Չնայած ինչ կա մտածելու, կգնամ հիմնարկի կողքը սպասեմ, դուրս կգա գործից ու միանգամից քիտու բերան խաշմերուկին մի հատ ցուկի։ Լավ էլի Տիմոն, ես կյանքում ոմենակ ծեծելով չի։ Ամա ինչու՞։ Պետք է մի քիչ հնարամիտ լինել։ Մենք էլ հնարամիտ կծեծենք։ Ես կկանգնեմ դեմը, դու կփփզես հետը։ Ես կհրեմ ինքը կնգնի ու ծեծել։ Լավ Տիմոն, մի տանջում, ես մտածել եմ։ Դու փոխվի, ես հեսա գալիս եմ։ Ես չեմ հասկանում, ինչու՞ է խնդիրը։ Այդ երբ չեմ հասկանում։ Այ, նայում եմ երեկվա տեսագրությունները։ Տեսնում եմ, անընդհատ դուք շենքից ներս եք մտնում, դուրս եք գալիս, ներս եք մտնում, դուրս եք գալիս, ներս եք մտնում, դուրս եք գալիս։ Սա ինչ նոր քե։ Դուք որ բաժնից եք։ Մատակարարական։ Այդ դեպքում 5 րոպեից ձեր աշխատանքից հեռացման դիմումը մատակարարած լինեք իմ սեղանին։ Պաշնորներ։ Ա, պարոն Ծատուրյան, հնարավոր է այսօր մի քիչ շուտ գնամ տուն, ուղղակի սարսափելի գլխացավ ունեմ։ Այո, իհարկե հնարավոր է։ Շնորհակալություն։ Այ, ուրիշ հարց է, թե դա ինչ հետևանք ունենա։ Պատկերացնում եք, ես ընդառաջ գնամ բոլոր նմանատիպ խնդրանքների։ Ինչ կլինի։ Ու կխնդրեմ, այլևս նմանատիպ հարցերով ինձ չդիմեն։ Այսպես մանր-մունր հարցերով, գլխացավ, ատամիցավ, գրողուցավ, սևցավ։ Գրողուցավ։ Դա ինքս մանկապարտես։ Պապայի հեռախոսնա։ Ես հիմա կզանգեմ Միսակին, ու դու անկապ ցուցումներ կանես։ Անգեր, ես Վանդա Մաբուն եմ, ես ու տնազանուկ չեմ։ Այդ դրա համար մինիմում պետի Պետրոսյան էր, լես, Մաքսիմ Գալկին։ Պարոդիա անել պետք չի, պապայի ձայնը կտրված է։ Ասի մախոսում։ Իսկ Միսակը երբ հեռախոսի վրա տեսավ պապայի անունը, իր մտքով չէլ կարա անցնի, որ պապայի հեռախոսից ուրիշ մեկն է իրան զանգում։ Բա որ հետ իմացավ։ Դու արխային, բոլոր հետևանքները ես վերցնում եմ ին վրա։ Հաո բաո, որը չիներենից թարգմանաբար նշանակում է հա բա, իհարկե քո վրա։ Մետ փորձի պապայի պես խոսես էլի։ Լսի Արամ, չես հոգնել այդ Տիմոնիս, լավ։ Շատ նովա։ Բա ինչ ենք ասելու ուրան։ Այդ էլ եմ մտածել հանգիստ։ Եթե դուք ժամկետների մեջ չանեք այդ գործը, ձ
ձեր պատիժը կլինի շատ դաշան։ Եղած, իսկ ես ռատ եղեք եմ աշխատեք, ապա շնորդեց։ Ալո, պարոն Լալայան, լսում եմ, ինչպես է ձեր թանկագին առողջությունը։ Միսակ, լսի ինչ ես անում։ Պարոն Լալայան, այդ ինչ է պատահել ձեր ձայնի։ Միսակ, ավելորդ հարցեր մի տուր։ Կտերեք, պարոն Լալայան, մոռացել էի, երբ դուք հիվանդանում եք, ձեր ձայնը դառնում է թավիշ, մի տեսակ խրպոտանում է, այսպես ինձ հիշեցնում է Պուզոյի Դոն Կարլեոնեն։ Հիշեցիք, այո, գիտեք, դուք էլ մեր Կարլեոնեն եք, պարոն Լալայան, այո։ Իսակ, միատ հարկային օրենս գրքի չորրորդ հոդվածը կարդա, բան եմ ուզում ճշտեմ։ Կոնկրետ որ կետն է ձեզ հետաքրքրում, պարոն Լալայան։ Բոլոր կետերն էլ հետաքրքրում են, բոլոր։ Լավ է, դե կուրք մնացեք գծում, ուրեմն հոդված համար չորս։ Եվ այսպես հոդված համար չորս օրենս գրքում կիրառվող հիմնական առաջին հարկ պետական կամ հասարակական կարգերի բավարարման հատակով Հայաստանի Հանրապետության պետական և կամ համայնքների բյուջեներ վճարող պարտադիր հիվանդանոցում հարկ, որը վճարվում է հարկ վճարողների կողմից օրենքով սահմանված կարգով, չափերով և ռամկետով։ Երկրորդ վճար օրենքով նախատեսված պետական կամ դերական վճար դուրս հարկերը կամ վճարներով Հանկյանքս։ Գիտես, գլուխս ցավում է, դրա համար ես ցածր խոսում։ Ոնց միշտ, ինձ քո հետ մի բան եմ, չես, կիլոմետրեր էլ հեռու լինեմ կզգամ։ Էլ մի լավ, հա, ցածր, հաստատ մի անկապ բան եք անում շեֆի գիտ հետ։ Անկապ չէ, բայց քեզ հաստատ դուր կգա։ Էս բանի մի դուր կգա, հենակ տուն գնալը, բայց այն էլ Ծատուրյանը չթողոց։ Կետ 10-րդ։ Միասնական Աշկի գումար։ Ծատուրյան, հա՞։ Լավ։ Ալբերտ, հանկարծ ոչինչ չանես, խնդրում եմ։ Չէ, ոչինչ բան չեմ անի։ Այս տեղը Սարմար չի կյանքս հետո կզան դեմ ենի։ Օրենս գրքով սահմանված կարգով կարող է մարվել հարկ վճարողի հարկային պարտավորությունները, որը կարող է առաջանալ ձերպետաց ծախսերի հանրակումար դրամական արտահետությամբ կեց… Իսակ! Այո, պարոն Լալայան… Ձայնդ կտրի բավականա… Հիմա լսի ինչ ես անում… Ինչ կկամենայք, պարոն Լալայան… Դե ուրեմն ես կամենում եմ, որ դու գնաս ու անձամբ մեր աշխատողներից Միրզոյան Սուսաննային ասես, որ գնա դու, ու մինչև գլխացավը չանցնի, կարող է աշխատանքի չգալ։ Ասեք, պարոն Լալայան, խոսքը այն աբորիգենի կնոջ մասին։ Աբորիգենը դու ես։ Պարոն Լալայան, բայց ախրտա դեմ եմ մեր վարածքը… Իսկ իմ հարա են ինչ, կեզ ասում են։ Ուսում եմ, պարոն Լալայան։ Հենց հետա ոնց որ լավ չես լսում, գնա հենց հիմա ու այդ կնոջը ուղարկիր տուր։ Լավ, ոնց կսեք, պարոն Լալայան։ Դրանից հետո էլ քեզ կուղարկես մեր տուր։ Պարոն Լալայան, նույնիսկ այն ջերմության ժամանակ դուք չեք փորձում ձեր այդպես առանձնահատուկ հումորը, ինչպես Իլիա Սերգեյևնան կասեր, նա օժտված է… Իսակ… Ալա, ուզում կարկանդակ թխեմ, չես ասի ինչ խմորիչով անամ։ Խմորիչ ինչա։ Ալա, դրոր։ Վայ, դե տեց ասա, նորմալ խոսի, դե չէ ինչ ես ասում։ Նասնես, թե չէ։ Վավորիտ, նենց հավես է խմորը բարձրացնում, հաստատ չես փոշմանի։ Հա, լավ, ուրեմն էլ կվերցնեմ։ Սուսաննա, Սուսաննա ես չէ ձեր անունը։ Այո։
Քանի որ ես այն մարդկանցից եմ, ով երբեք չի փոշմանում իր արածների համար, այլ միայն չարածների համար, ուստի չուզեցի, որ մի չարած գործ էլ ավելանա։ Այո, ես մի փոքր խորեցի և որոշեցի, որ ձեզ ավելի շուտ թույլ տամ տուն գնալ։ Չեմ ուզում փոշմանել չարածս բարի գործերի համար։ Եվ քանի որ քիչ առաջ ասացի, ես երբեք չեմ փոշմանում իմ արածների համար։ Այսինքն կարող եմ գնալ։ Այո։ Բայց աշխատեք այնպես անել, որ սրանից հետո ձեր գլուխը չծավի։ Շատ շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Գարնիկ։ Որտեղ է Լալայանը։ Քնածա։ Ինչպես է քնածա։ Չեմ հասկանում, հիմա ինվրա ես մունատ գալի, թե պարոն Լալայանի։ Երկի քո։ Ինչպես կարող ես քեզ դու տալ նման բան մտածել։ Ես քեզ ասում եմ քնածա, դու ասում ես ինչպես է քնածա։ Մնում էր ասեի գնա ես քո։ Դեմ որ միշտ ասում ես էլ։ Ինձ էլ այդ տղա։ Ես նկատի ունեմ ինչպես թե քնածը, եթե 30 րոպե առաջ ինձ զանգել ու կանչել ես տեղ։ Ճիշտ ես, Միսակ, պապան մի քիչ առաջ արթուն էր։ Բայց նորից քնեց։ Ասաց ինձ որ Միսակը գա, թող Բարսելոնա ժողովների սենյակում ինձ սպասի։ Տեսնում ես, երեխա է, բայց ինչպես է մտքերը դասավորում։ Ոնց ես, Արամ ջան։ Լավ, ձերքը։ Ապիեր, կոգնես ես տոպրակները բարձրացնենք գանիս մոտ, քանի Լալայանը քնածա։ Մեկա դու մեր աշխատավարձից տոկոս ունես, չէ։ Չէ, դու լրիվ ես քեզ ձեր արել։ Անշնորհակալ։ Ապիր, մաման էր զանգում։ Աչեն ջան, դու ես աղմկում։ Հետաքրքիր է, չգիտես, պարոն Լալայանը քնած է, թե արթուն։ Քնած է, պարոն Ծատուրյան։ Արսե, դե գիտես, ես էլ եկել եմ, նրան եմ սպասում, ու մի խոսքով ինձ կանչել էր։ Պարոն Ծատուրյան, իմ կարծիքով Ցեզարամն ու Տիմոն են զանգահարել պարոն Լալայանի հեռախոսից։ Որովհետև ես ցա թե արամը ոնց դուրս եկավ ննջասենյակից պարոն Լալայանի հեռախոսը ձերքին։ Ախ, դե ծրիկա ինչ ես տեսնում։ Աչիկ ջան, նկատի ունեմ Սիմոն կոչեցյալ։ Ես դրան ցույց կտամ։ Thank you.
Սուս, գլխացավդ ո՞նց է։ Լավ չի դեռ։ Չնայած տանն եմ արդեն։ Ալբերտ, գիտես, չէ՞, Ծատուրյանը եկավ, ինչ որ հիմար բաներ սկսեց խոսել ու թողեց ինձ, որ ես տուն գամ։ Ա, դե այդտենց է, միշտ հիմար բաներ է խոսում։ Ալբերտ, դու կարո՞ղ ինչ որ բան ես ասել։ Չէ։ Բայց ինձ արդեն տեղը բերում է, էլի։ Ոսմս տանն ես, հա։ Դե եթե տանն ես, նշանակում է խոհանոցում կլինես։ Որովհետև իմ կնոջ տեղը խոհանոցում է։ Կրահեցիր, Ալբերտ, խոհանոցումը։ Դե լա, ասա տեսնեմ ինչ Անուշոտել ես գցել, Անուշ ջան։ Մանեի համար կարկանդակ եմ պատրաստում, Մկո ջան։ Կարո՞ղ դու էլ գաս։ Չգիտեմ։ Գախվածա թե ոնց գավարտվի մեր փչացած հեռախոս օպերացիա։ Լավի Ալբեր, դու ինձ ոնց լրիվ երեխա լինես։ Բոլորիս մեջ էլ կա այն փոքրիկ երեխան, ով սիրո, քնքշանքի և քո պատրաստած կերակուրների կարիքն ունի կյանքս։ Բայց այդ երեխան ոնց որ զբաղված է։ Պապան զատվել է։ Հը՞, սպապ։ Կներես ապել, որ խանդավառությունը հետը չեմ կիսում, բայց ինչ կա դրա մեջ, որ պապատ զարթնել է։ Ինչ ես ուրախանում։ Հիմա ո՞նց ենք մենք այդ Միսակին զանգելու, ասենք օրինակ, գնա գլուխդ խփի պատին, գնա երրորդ հարկից թռի։ Ո՞նց։ Պապած արդեն ուրախանում ես ինչի վրա։ Մենք ենք զանգելու, արի։ Մեր արև քեզ չեմ հասկանում։ Ադե, ա։ Ես եղել, նախարար ես եղել, ես քեզ հետ խոսում եմ այնպես, ինչպես լալա, ինչպես ես եմ դա ուզում, Միրզալից։ Ես շատ եմ հպարտանում իմ անունով, այ ոչնչություն։ Միսակ, էդ հաստատ դու ես։ Այո, ես եմ։ Այս ու էդ քո ահնուտ դողը։ Պակիստասի այդ տղա դու ինչ-որ բան խառնում ես։ Դե հետ դու ես խառնում, այ պսլի։ Միսակ! Միսակ! Լալայան, դու քի եք։ Ես եմ, ես եմ, կող, դու թող դեմ։ I love you. Ինչպես իսկական փափուկ խաղալիքը։